թուրքական ծրագիրը Եվրոպայի սրտում 3 առավոտյան Ֆրանսիայում հանուն Արցախի ճանաչման ակցիայի ընթացքում հայ ցուցարարները հարձակման են ենթարկվել մի խումբ ազգությամբ թուրքերի կողմից։ Երթի մասնակիցները ճանապարհներն էին փակել բողոքելով Արցախում կատարվողի հանդեպ Եվրոպայի լռության դեմ։ Ֆրանսիայից պատմում է համայնքային գործիչներից Վարդան Կապրելյանը։ Երեկվա ցույցը այդ մեքենաներով ցույցի շարունակություններ, այս անգամ Լիոն քաղաքի շուրջ, եւ մեր ցուցարար եղբայրներն ու քույրերը, որտեղ կանայել շատ էին այդ ցույցին, հանկարծ մուրճով դուրս կգան մեքենայից երեք թուրքեր, նույն ընտանիքին ըստ երևույթին մասկացող հայր ու երկու զավակները, եւ մեր երդասարտները մեկին կլխին ուակի հարված կտան, եւ այդ երդասարտը Երևանից արդեն ինքը ուղատիրով հերացվեց այդ վայրից, որտեղ մեքենայով հերացնելը անհնար էր, եւ բուժման տակ է, վիրավոր վիճակի մեջ է, բավական ծանր։ Ֆրանսիացի իրավապահներն արձագանքել են օպերատիվ մեղավորները պատիժ կստանան, ժամեր անց թուրքական մեկ այլ նախաձեռնություն սկսվեց ֆրանսիական մեկ այլ քաղաքում։ Նույն գիշերը 3 գիշեր մի քանի 100 թուրքեր Վիեն քաղաքում, Տեսին քաղաքում, այսինքն կենտրոնական Ֆրանսիայի այդ շրջանում, իրանք ճամփա դուրս եկան, փողոց դուրս եկան եւ ֆաշիստական վանգարկումներով, նույնիսկ քորշ գայլերու նշաններով, իրենց ծայրահեղական այդ քորշ գայլերու նշաններով իրենք սկսան պնդրել հայ։ Այնպես ինչպես կպնդրեին 1915-ին, որբեսի սպանեն կամ խոշտանկեն առնվազն։ Այս զարգացումները համընկան Ֆրանսիայում նոր ահաբեկչությունների շարքի հետ։ Ֆրանսահայ գործիչը տարանջատում է այս դեպքում Մարգարեի ծաղրանկարների շուրջ դժգոհությունների թեզն է շահարկվում, հավելում է պատճառները տարբեր են, դրանց պատրվակով Ֆրանսիայում իրավիճակը ապակայունացնելու պատվիրատուն նույնն է։ Հայերի հետ պատահածը եւ ֆրանսացիների հետ պատահածը ամիջական կապ չունեն, չնայած որ նույն թուրքի մասին է խոսքը, նույն Էրդողանի մասին է խոսքը, որ ինքը հրահարում է ուղղակիորեն թե անուղղակիորեն։ Հայկական համայնքում մարտահրավերը գիտակցում են, դիրքորոշումը հստակ է, թույլ չեն տալու, որ թուրքական սադրանքները իրենց հիմնական անելիքից եւ օրակարգից շեղեն։ Մեր կրիվը Արցախի մեջ է, մեր կրիվը Փարիզի, Վիեննի, Լիոնի, Մարսելի փողոցների մեջ չի, եւ մենք չենք ուզում թեման փոխել, այսինքն առիթ տալ թուրքերին, որ հայ թրկական միջ համայնքային գրիվների վերածվի մեր արցախյան հիմնական խնդիրը, ու դրա առիթը չենք տալու բնականաբար։ Նորեր Հովսեփյան, օր